կարևոր է կարծում եմ անընդհատ վերհանել եւ քննարկել կարևորագույն հարցերը, որոնք այսօր ըստ էության ծառացել են մեր բոլորիս առջև եւ պայմանավորված են իմ կարծիքով ամբողջությամբ տապալված կորոնավիրուսի վարակի դեմ տարվող աշխատանքով եւ այդ ամենում անշուշտ մեծ տեղ եւ նշանակություն ուներ տեղեկատվական աշխատանքի առանձնահատկությունները, որոնցից ես մի քանիսն եմ առանձնացրել այսօրվա համար, ծավալուն թեմա է շատ, բայց աշխատեմ մնամ ձեր հարցադրումների շրջանակում։ Նախ տեսեք, վերջերս ձևավորվել է մի այսպիսի թյուր պատկերացում, որ տեղեկատվական աշխատանքը դա անընդհատ ինչ-որ կոնտենտ գեներացնել եւ հեռարձակելն է։ Այսինքն արտադրել կոնտենտ։ Անշուշտ կոնտենտի արտադրությունը եւ հեռարձակումը տեղեկատվական աշխատանքի մաս է, մասնավոր դեպք է եւ բնորոշ է որոշ մասնագիտությունների, օրինակ լրագրողներին, դա իրենց աշխատանքն է, բայց տեղեկատվական աշխատանքը պետական կառույցների մասշտաբով եւ պետության կառավարման տեսանկյունից ոչ այնքան կոնտենտի գեներացում եւ հեռարձակումն է, որքան հակառակ process-ը, այսինքն լսելու ունակությունը եւ մշտադիտարկման արդյունքում գոյացող տեղեկատվության հավաքագրումը եւ վերլուծությունը այդ տեղեկատվության եւ պետական կառավարման տեղեկատվական ծառայությունների անբաժանելի մասն է հենց իմ նշած աշխատանքը։ Այսօր ստեղծվել է իրավիճակ երկրում, երբ զգալի, եթե ոչ մեծամասամբ փորձագիտական պոտենցիալը պետական կառավարման համակարգից դուրս է։ Բազմաթիվ մասնագետներ, ովքեր ունեն եւ գիտելիք եւ փորձ, նույնպես դուրս են պետական կառավարման համակարգից։ Մենք հաճախ ենք լսում, որ այսօր մենք գործ ունենք անփորձ, գիտելիք չունեցող, պատկերացում չունեցող կառավարիչների հետ, բայց նույնիսկ եթե դա այդպես է, մարդիկ, ովքեր որ ունեն այդ պատկերացումն ու գիտելիքները, պարբերաբար հանդես են գալիս հանրայնորեն եւ ներկայացնում իրենց կարծիքներն ու դիրքորոշումները։ Եթե մենք փորձենք օրինակ այսօրվա ձեր միջոցառման ընթացքում հնչեցրած փորձագիտական կարծիքները հավաքենք, կամ փորձագետները, ովքեր այսօր ելույթ էին ունենում, ես կարծում եմ, որ ոչ միայն այս երկրի իշխանությունը, այլ բազմաթիվ այլ երկրների իշխանություններ, ինչպես նաև բազմաթիվ մասնավոր կառույցներ երանի կտային իրենց խորհրդականների շարքերում ունենային այս տեսակ փորձագետներ, բազմամյա փորձ ունեցող, լուրջ փորձություններով անցած, լուրջ հետագիծ ունեցած, պատկերացում ու գիտելիք ունեցող, բայց այդ մարդիկ, եթե այլ պայմաններում իշխանությունը կամ կառավարությունը ստիպված կլիներ վճարել այդ մարդկանց իրենց ծառայությունների դիմաց, իսկ առանձին վերցված դեպքերում ես ընդհանրապես բացառում եմ, որ կարող է որևէ ֆորմալ համագործակցություն լինի ներկայիս իշխանությունների հետ, ապա հանրային դաշտում այդ մարդիկ արտահայտվում են, այդ տեղեկատվությունը կա եւ իրենք դա չեն անում նրա համար, որպեսզի ինքնահաստատվեն կամ իրենց մասին հայտարարեն, որտեղ որպես կանոն փորձագիտական շրջանակների ներկայացուցիչները ինքնաբավ մարդիկ են, բավականին այսպես կայուն իրենց տեղը, դիրքը, նշանակությունն ունեցող եւ իրենք նման ինքնահաստատվելու կարիք չունեն եւ երբ որ այդ մարդիկ հրապարակավ ելույթ են ունենում կամ հրապարակավ մարտնացույց են անում այս կամ այն խնդրի վերաբերյալ, ահազանգում են այս կամ այն խնդրի մասին, հիմնական պատճառը, որ այդ մարդկանց դրդում է իրենց քաղաքացու եւ մասնագիտական պարտքը դա անել։ Եվ այդ կառույցների աշխատանքը առաջին հերթին պետք է կենտրոնացված լիներ այդ մոնիտորինգային գործընթացի վրա, որը ինչպես դուք նշեցիք, եւ միջազգային մամուլում, եւ տեղական նույնիսկ լրատվամիջոցներում արդեն փետրվար ամսին ես կհիշատակեմ 7-8 փորձագիտական բնույթի ելույթներ, հարցազրույցներ, հաղորդումներ, այդ թվում իմ կողմից նախաձեռնված, երբ բարձրացվում են կարևոր հարցեր կենսաբանական անվտանգության վերաբերյալ եւ ահազանգեր էին հնչում, որ ինչպիսին է մեր ռազմավարությունը այս մարտահրավերի հաղթահարման ճանապարհին։ Դա արվել է։ Արդյոք այդ տեղեկանքները կազմվել են։ Ես կասեմ առնվազն 3 կառույց կարամ հիշատակեմ, որոնք պարտավոր էին, որոնց ծառայությունները տեղեկատվական
պարտավոր էին այդ ամբողջ տեղեկատվությունը հավաքագրել եւ տեղեկանքի տեսքով զեկուցել որոշում կայացողներին։ Առնվազն անվտանգության խորհուրդ, առողջապահության նախարարություն, կառավարության տեղեկատվական ծառայություն։ Սրանք կարող եմ ավելացնել նաև պետանվտանգության բլոկը, որը ոչ միայն բաց աղբյուրների հետ աշխատանքի հնարավորություն ունի, այլ նաև այլ աղբյուրներ, բայց դա սպეციფიկ է, դնենք մի կողմ։ Արդյոք այդ աշխատանքը կատարվել է։ Արդյոք այդ բազմաթիվ ահազանգերը, որոնք հնչել են դաշտում, մասնագետները տարբեր ոլորտի կենսաբանականից սկսած մինչև տնտեսականը, արդյոք այդ կարծիքները զեկուցվել են եւ այդ մարդիկ, որոնք կոչված են որոշում կայացնել, իրազեկվել են դրա վերաբերյալ։ Ինչ ջանքեր են գործադրել, որպեսզի այդ գիտելիքի, փորձի եւ այլնի պակասը գոնե համալրեն բաց աղբյուրներից։ Արվել է այդ աշխատանքը։ Ես չգիտեմ։ Դատելով այն ամենից, ինչ այսօր տեղի է ունենում, կամ այդ աշխատանքը չի կատարվել պատշաճ ձևով, կամ կատարվել է, բայց որոշում կայացողները այդ աշխատանքը արհամարել են եւ չեն տեսել ուղղակի կամ չեն ցանկացել ծանոթանալ այլընտրանքային կարծիքներին։ Իսկ կառույցները, որոնք կոչված էին, այդ թվում պետական կառավարման համակարգի շրջանակներում այդ կարծիքները ուսումնասիրել, մշտադիտարկել եւ պատրաստել տեղեկանքներ, դրա փոխարեն ըստ օգում կախված լուրերի զբաղված էին այդ կարծիքների հայտնողներին վարկաբեկելով, հայհոյելով, պիտակավորելով եւ այլ բնույթի նմանատիպ աշխատանքով։ Սա մեկ, այսինքն ֆիքսենք, որ ոչ միայն միջազգային դաշտում, այլ նաեւ մեր հայկական տեղեկատվական դաշտում ահազանգերը կային, տեղեկատվությունը կար, կոմպետենտ մարդկանց կարծիքները հնչում էին, հարցադրումները դրվում էին, որոնք ամբողջությամբ անտեսվում էին։ Երկրորդ, կայացրած որոշումները եւ տեղեկատվական աշխատանքը։ Եթե դուք կհիշեք, ինչից սկսվեց օրինակ տեղեկատվական դաշտի կառավարմանը ուղղված գործողությունները, հա? Երևի անհրաժեշտ է հիշատակել ամսի 16-ի մարտի փաստաթուղթը, որում չափազանց մեծ դեր էր առանձնացված լրատվամիջոցների աշխատանքի սահմանափակմանը, արգելքներին եւ այս տեսակ այլ կարգավորիչ սահմանափակող, ես նույնիսկ ասեմ ռեպրեսիվ մեխանիզմների նկարագրությանը։ Այսինքն առաջինը ինչ արեցին, լուրջ անհանգստություն եւ դժգոհություն առաջացրեցին թիվ 1 դաշնակիցների մոտ զանգվածային լրատվության միջոցների եւ լրագրողների, որովհետեւ փորձային փոխադարձ վստահության, երկխոսության, կոլեգիալության սկզբունքով ձևավորել մի միջավայր, որը հնարավորություն կտար պատշաճ տեղեկատվական քարոզչական աշխատանք վարել, առաջինը ինչ արվեց, խիստ սահմանափակումներ, որոնց մեծ մասը եւ զգալի մասը, կներեք, բայց ողջամտությունից դուրս էին։ Ես չեմ ուզում ցիտեմ այդ փաստաթուղթը, որը ստիպված եղան հետագայում վերանայեն, այդ թվում լրատվամիջոցների ճնշումների եւ հայտնած դժգոհությունների արդյունքում, եթե հիշում եք 18 մոտ 20 լրատվամիջոց հայտարարություն տարածեց, որ սա ողջամիտ չէ, այսինքն տեղեկատվական դարում, համացանցի դարում, երբ տեղեկատվության այս տեսակ իմպերատիվ վերահսկողությունը գրեթե անհնար է, դուք ինչի եք ստեղծում անհավասար մրցակցային պայմաններ հայրենի տեղեկատվություն արտադրողների եւ օրինակ արտերկրյա որևէ մի լրատվամիջոցի կամ սոցիալական ցանցերի միջև, որտեղ դուք այդ վերահսկողությունը ուղղակի սահմանել չեք կարող։ Ինչու եք հարվածում հայաստանյան լրատվամիջոցների եւ լրագրողների աշխատանքի արդյունավետությանը։ Նոր որոշակի վերանայումներ տեղի ունեցան այդ ընթացքում, բայց ինչ տեղի ունեցավ։ Հարաբերությունները փչացրեցին, ստեղծեցին փոխադարձ անվստահության եւ այսպիսի հակադիր խրամատների պատկեր։ Գիտեք, մենք ունեցել ենք շատ ավելի, չասեմ շատ ավելի լուրջ, բայց շատ լուրջ մարտահրավեր, դա ապրիլյան մարտական գործողություններն էին, որը մեզ հայտնի է որպես ապրիլյան պատերազմ, եւ ինչ եք կարծում այն ժամանակվա տեղեկատվական քաղաքականություն մշակողն եւ իրացողները։ Արդյոք որևէ մեկի մտքով չէր կարող անցնել, որ դե եկեք մի հատ սահմանափակող ակտ ընդունենք որևէ իրավական կամ ենթօրենսդրական, ամեն ինչը արգելենք։ Իդեպ Ադրբեջանը այն ժամանակ գնաց հենց այդ ճանապարհով, եւ քանի որ դա կանխատեսելի էր, որ Ադրբեջանը այդ ճանապարհով է գնալու եւ փորձելու է սահմանափակել, արգելել, ճնշել այդ թվում այլընտրանքային տեղեկատվության գոյացումը եւ տարածումը,
հայկական կողմը գտնվեց իհարկե խոհեմ եւ ողջամիտ գործեց այդ իրավիճակում։ Ինչի արդյունքում մենք գնացինք ճիշտ հակառակ ճանապարհով, համագործակցության ճանապարհով, որտեղ անհրաժեշտ էր բացատրելու ճանապարհով, դա շատ աշխատատար է, անշուշտ, որտեղ հնարավոր է մաքսիմալ բաց ճանապարհով, ինչի արդյունքում արդեն հաջորդ օրը մարտական գործողությունների սկսումից հետո մենք ունեցանք արդեն ակնհայտ առավելություն այդ թվում միջազգային տեղեկատվական դաշտում մեր տեղեկատվական հակամարտության մեջ այդ պատերազմի, իսկ օրեր անց ըստ էության մենք գերիշխում էինք այդ տեղեկատվական դաշտում եւ այդ ամենը բացարձակ միայն այդ ճանապարհով չգնալու արգելքների, սահմանափակումների եւ ռեպրեսիվ մեխանիզմների։ Արդյոք այն ժամանակ խնդիրներ չկար։ Արդյոք մարդիկ, ովքեր այդ որոշումը կայացնում էին, չէին գիտակցում, որ նույնիսկ մեր թիկունքում, մեր երկրում գործում էր 5-րդ շարասյուն, որը ոչ միայն թարգմանում էր ադրբեջանական քարոզչական թեզերը եւ տարածում հայկական միջավայրում, այլ հորինում էր եւ շրջանառության մեջ էր դնում առանձին վերծված ինչ-որ միֆեր, օրինակ, որ Պամպուշտ չկար, որ զինվորները սովից խոտ էին ուտում, որ գլխավոր շտաբի պետը բիլիարդ էր խաղում, իսկ տանկերի մեջ վառելիքի փոխարեն ջուր էր։ Կարծում եմ բոլորդ հիշում եք այդ պատկերները եւ այդ միֆերը, որոնք պարատվեցին վերջերս ապրիլյան հանձնաժողովի գործունեության արդյունքում ի պատիվ իրենց։ Պարզվեց, որ դա բոլորը մտածածին էր եւ անշուշտ դրանց հիմնական նպատակն էր խանգարել իշխանությանը, կաշկանդել իշխանությանը, միգուցե հարվածել իշխանությանը վարկած բանին վարկանիշին այդ ժամանակահատվածի ընթացքում եւ խոցելի դարձնել հայկական կողմը այդ հակամարտության ժամանակ։ Դա առանձին քննարկման թեմա է, այսօրվա թեմա չէ, բայց արդյունքում նույնիսկ այն ժամանակ, երբ որ մենք ունենք այդ պատկերը, այդ ժամանակ չգնաց երկիրը այս տեսակ կարգավորումների։ Ինչն էր պատճառը, որ հիմա դա արվեց եւ անշուշտ դա բերեց իր շատ բացասական հետևանքները։ Ես կրկնում եմ, գոնե ողջամիտ կարգավորումներ լինեին, հասկանալի կարգավորումներ լինեին, բայց այն կարգի անհեթեթ բաներ էին, որ ես նույնիսկ չեմ կարողանում հասկանալ, ովքեր էին այդ մարդիկ, որոնք մշակում էին այդ փաստաթուղթը ու դնում այն շրջանառության մեջ։ Սա երկրորդ էպիզոդը եւ ես երևի եւս մեկը առանձնացնեմ, տեսեք, երկու այսպիսի օրինաչափության վրա եմ ես ուզում ձեր ուշադրությունը գրավել, բանն այն է, որ երկրի կառավարումը ենթադրում է շատ ավելի լայն ընկալում կառավարման եւ որոշումների կայացման տեխնոլոգիաների տեսանկյունից, քան առանձին վերծված որևէ կառույցի կամ հիմնարկի։ Էլ չեմ խոսում օրինակ լրատվամիջոցի, դա բացարձակ այլ բան է։ Եվ կա մի այսպիսի սկզբունք, դեռ նախանցած դարի վերջում ձևավորված սկզբունք է, կոչվում է Պարետոյի օրենք։ Ինչի մասին է այդ օրենքը։ Այն, եթե ամփոփենք, հետևյալի մասին է, որ ցանկացած գործողությունների ընթացքում արդյունքի 80%-ը տալիս է ներդրած ջանքերի առաջին 20%-ը։ Այսինքն քո առաջին 20% ներդրումը ապահովում է քո հաջողության 80%-ը։ Եվ քո ջանքերի մնացած 80%-ը լավագույն դեպքում այն մնացած 20%-ի արդյունքն է ապահովում։ Մաթեմատիկները դրա ավելի լավ կարծում եմ գիտեն այդ Պարետոյի սկզբունքը։ Եվ ինչի մասին է սա, այսինքն երբ քո գնացքը գնում է, երբ դու կարող ես 20% ջանք ներդնելով ստանալ արդյունքի 80%-ը, որքան էլ դու հետո արագ վազես, որ հասնես այդ գնացքին, ներդնես քո 80% ջանքերը, դու այդ ռեզուլտատը եւ այդ արդյունքը չես ստանա, որը կարող ես ստանալ։ Գնացքդ գնացել է։ Եվ եթե մենք դիտենք հիմա մեր այս վերջին 1 ամսվա ընթացքում գործողությունները կառավարության, գիտեք, ըստ պարունակության բավականին ողջամիտ գործողություններ են, բայց բացարձակ անտեղի եւ ժամանակավրեպ։ Եվ այն հայտնի պերսոնաժի պես Լյուիս Քերոլի դու վազում ես 3 անգամ առաջ, բայց արդյունքում դու ետ ես մնում նույնիսկ, ոչ թե առաջ ես շարժվում, որտեվ այդպիսին է գիտությունը։ Դու կարող ես արհամարել ամեն բան, կարող ես արհամարել ալտերնատիվ կարծիք, կարող ես չլսել քննադատություն, բայց գիտության դեմ գնալ հնարավոր չէ։ Պարետոյի սկզբունքը դա մի սկզբունք է, որը որ չպահպանվեց եւ հաշվի չառնվեց։ Երկրորդը դա այսպես կոչված, գիտեք, կոչվում է դա Լունդտի սկզբունք, օրենք,
եւ Սալամոն Աշը արդեն 40-ական թվականներին անցած դարի ձևավորեց դա պրակտիկ ապացուցեց այդ օրինաչափությունը, որ չափազանց կարևոր է եւ հիմնական ազդեցությունն է թողնում առաջին հաղորդագրությունը։ Դրա բազմաթիվ ածացիալները կան այդ օրինաչափության, բայց առաջին իրադարձությունը առավել կարևոր է, քան մնացած բոլորը։ Առաջին ասած խոսքն է ամրագրվում հանրային գիտակցության մեջ, որպես հիմնական ու կարևոր, իսկ հետագայում ասած խոսքերը այդքան մեծ կարևորության չեն արժանանում հանրային ընկալման տեսանկյունից։ Դրա պրակտիկ արտացոլումը մենք տեսնում ենք ամենուր եւ ամենօր։ Օրինակ, որ մեր լրատվական թողարկումների մեջ առավել կարևոր լրատվական հաղորդագրությունները սկզբում են լինում, որովհետև դրանք են տպավորվում։ Եվ այսպես շարունակ։ Եվ տեսեք, եթե մենք անդրադառնանք այս քարոզչական եւ տեղեկատվական աշխատանքին, կհիշացնեք ինձ, որն էր առաջին այդ մեսիջը կամ առաջին ասածը, որը որ հանրությունը լսեց։ Ես կարող եմ հիշեցնել, որ դա ում շումն է, որ դա առանձնապես վտանգավոր վիրուս չէ, առանձնահատուկ միջոցառումների կարիք չկա։ Այդ դիմակը կրել չկրելը տենց մի առանձնապես ես իմ ինչ չէ։ Եվ նոր միայն հետո, երբ վիճակը վատացավ եւ գուցե հասկացան, որ սխալ են գործել, կամ գուցե որովհետեւ այլ ինչ որ պատճառներ ունեին դա չհասկանալու, սկսեցին փորձել շտկել գեներացնել ճիշտ հակառակ կոնտենտը, բայց ինչպես ես ասացի քիչ առաջ, նախ Պարետոյի սկզբունքից ելնելով հետագա ջանքերը այդ արդյունքը չեն տալիս ինչպես առաջին 20%, եւ երկրորդը առաջին հաղորդակցությունն է կարևոր եւ առաջին հաղորդագրությունը, որը դու տալիս ես հանրության։ Դրանից հետո ինչ ուզում ես, դուք էլ գիտեք, տեղեկատվության մեջ աշխատել եք, առաջին հաղորդագրությունով ավելի կոռեկտ է եւ արդյունավետ է միանգամից կոռեկտ բան ասելը, քան մի բան ասելը, հետո փորձել շտկել, ուղղել, մեկնաբանել, վերափոխել, խմբագրել, չի ստացվում, որովհետեւ արդեն առաջին մեսիջը գնացել է զանգվածներին եւ ձևավորել է ոչ լուրջ վերաբերմունք վտանգի նկատմամբ։ Երևի այս երկու էլեմենտն էլ, այսինքն ոչ համաչափ գործողությունները այդ ջանքերի գործադրման եւ այդ առաջին հաղորդագրության մեջ սխալվելը մեզ նաեւ դա մեզ բերել է այս իրավիճակին եւ գիտեք, դա եթե տեղի է ունենում որևէ մասնավոր կառույցի պարագայում, որևէ ընտանեկան բիզնեսի պարագայում, դա ինչպես ասում են իրենց խնդիրն է, բայց երբ խոսքը վերաբերում է վստահված երկրի եւ այդ երկրի բնակչությանը, ապա այդ չիմացությունը ու նման կերպ վարվելը արդեն սկսում է հանցավոր տարեր պարունակել։ Առավել եւս երբ խոսքը արդեն վերաբերում է հարյուրավոր մահերի եւ հազարավոր շուտով կլինի արդեն տասնյակ հազարավոր հիվանդների երկրում եւ այս ամենի արդյունքում մենք ըստ էության ունենք այն, ինչ մենք ունենք։ Ես կարող եմ այս շարքը անվերջ շարունակել, մոտ 2 տասնյակ եւս էպիզոդ մտաբերեմ միայն տեղեկատվական դաշտում եւ կարող ենք անշուշտ պրոյեկտել դա նաեւ մնացած այլ բոլոր ոլորտներում, այսօր լսեցինք զեկույցները, իրավական դաշտը, տնտեսական ոլորտը, միջազգային քաղաքականության մասին ընդհանրապես կարծում եմ կարելի է անվերջ խոսալ եւ մեկ մենագրության նյութ կհավաքվի, ինչպես տապալել ամեն ինչ եւ ինչպես չի կարելի ղեկավարել պետություն։ Բայց կարծում եմ այսօրվա ձեր ձևաչափը եւ մեր այսօրվա թեման ինձ թույլ չի տալիս ես այլ ավել խոսեմ այս ամենի շուրջ, երևի եզրափակվեմ այս